շատ սիրելի բաժանորդներին, ասում եմ բարի օր, նորից գտնվում եք Անահիտի խոհանոցում, նորից ձեր հետ միասին պատրաստելու եմ այնպիսի աղցան, որ պարունակում է քիչ կալորիաներ, վիտամինային հզոր փունջ և իհարկե մեծ դեր ու նշանակություն կունենա նիհարել ցանկացողների համար։ Մի խոսքով, պատրաստում եմ այնպիսի աղցան, որ կարող ենք օգտագործել մեծ չափաբաժնով ու երբևիցե չմտածել կալորիաների մասին։ Աղցանս ինքը իրեն ինչ ներկայացնում է բանջարեղեններով հարուստ բաղադրատոմս, որ վստահ եմ դուր կգացես շատ շատերի։ Մինչ աղցանի բուն բաղադրատոմսին անցնելը, կցանկանայի փոքրիկ հիշեցում, իմ բաղադրատոմսերը փնտրելու համար YouTube-ում կամ Google-ում կարող եք գրել օրինակ աղցանների բաղադրատոմս Անահիտից, վստահ եմ կգտնեք, կամ օրինակ դեղցի կոմպոտ Անահիտից, վստահ եմ կգտնեք, կամ ինչ-որ համող խմորեղեն, որ նորից կհետաքրքրի ձեզ, դա կլինի խմորեղեն իրիսկա, դա կլինի մեղրով տորտ, դա կլինի տորտ բաունցի, դա կլինի տորտ բոնբոն, մի խոսքով, ինչ-որ փնտրեք, կարող եք YouTube-ում կամ Google-ում անունը գրել և իհարկե պարտադիր հետը նշել Անահիտից։ Իսկ հիմա անցնենք բուն աղցանի պատրաստմանը, քանի որ համ ձեր հետ զրուցում եմ, համ քերիչով քերում բաղադրիչները։ Ինչ եմ օգտագործելու աղցանի մեջ։ Պարս հարմար բոլորիս հասանելի բաղադրատոմ, սա ինքը իրանից ներկայացնում։ Իմ աշխատանքային սեղանին կտեսնեք պղպեղների տեսականի, կանաչի, սխտոր, գազար և դդմիկ։ Ինչպես եմ քերելու, քերում եմ կորիական քերիչով, ինքն իրենից ներկայացնում է այսպիսի գործիք, բոլոր, գրեթե բոլոր տնտեսական խանութներում կա, այնպես որ կարող եք նայել, գնել, օգտագործել, ունենալ ձեր խոհանոցում։ Հիմա անցնենք բուն աղցանի նկարագրմանը։ Ինչպես տեսակ, ես դդմիկը չէի կերևահանել, լավ լվացել էի սպունգով, սպունգի օգնությամբ և քերել եմ, միջուկը ընդհանրապես չքերեցի, որովհետև դա մեզ պետք չի։ Ու արդեն այստեղ փոքրիկ նրբություն, բայց բոլորիս համար էլ ինձ թվում է կարևոր նրբություն, քերիչի օգտագործման ձևին ինձ թվում է բոլորովհետև ծանոթ կլինեք, եթե ուզում եք, որ ձեր քերվող բանջարեղենը լինի այսպես երկարավուն ձողերի նման, ուրեմն այսպես վերևից ներքև եք իջեցնում, բայց քանի որ ես չեմ ուզում շատ երկար, ես հորիզոնական դիրքով եմ իրան այսպես առակ-առակ քերում և արդեն արդյունքում ունենում եմ այսպիսի ոչ շատ բարակ, ոչ շատ հաստ քերված բանջարեղեն, ինչը կոնկրետ իմ համար համ գինահատելի, համ համարում եմ նորմալ։ Այստեղ
արդեն ունեմ եւ բանաչի եւ սխտոր պղպեղներից ընտրել եմ երկու գույնով պղպեղը զուտ որ աչքին հաճելի լինի այդ իսկ պատճառով երկու գույն պղպեղ եմ ընտրել որպեսի մեր աղցանը գեղեցիկ նայվի դե համի մասին էլ ոչինչ չեմ ասում քանի որ արդեն բոլորիս էլ պարս կլինի չէ թե ինչպիսի համեղ աղցան եմ պատրաստելու իսկ ովքեր են պատրաստել են վստահ եմ կհամաձայնեն են Ես կասեմ, որ ստացվում է արտակարգ։ Նույն համադրությունով այստեղ արդեն կտրտում եմ պղպեղը։ Նորից ոչ շատ բարակ, ոչ շատ հաստ, մասերի ենք բաժանել։ Չեք պատկերացնի թե ինչքան ինքը համեղ օգտակար համայն հետաքրքիր հատկություններով աղցանը Այս էլ ավելացրեցի ընդհանուր կտրտած բանջարեղենի կանաչեղենից նախ ընտրում եմ օգտագործեմ համեմ սամիտ, քանի որ հետաքրքիր համատալու մեր աղցանի համեմի բույրը։ Հիմա մինչ կանաչին ավելացնելը կցանկանամ համեմ, քանի որ այդպես ավելի ճիշտ է ու ավելի նախընտրելի տարբերակ համեմունքներից ավելացնելու եմ աղը աղն արդեն ըստ ճաշակի ավելացնելու եմ Սես պղպեղը, այսպես, կարող եք ցանկության դեպքում ավելացնել նաև համենիսել, բայց ես այս դեպքում չեմ ավելացնելու եմ նաև բուսայուղ այնուհետև կանաչին օիրան այսպես լավ ամեն կողմից խառնելու ենք եւ իհարկե քերելու եմ սխտոր քերելու եմ այս սարքի օգնությունով ինքը շատ հարմարան շատ պրակտիկ եւ ավելի արագ օգտագործվող Սխտորը քերելուց հետո սպասեմ համերը համենվեն եւ արդեն վերջնական տեսքով կմիանամ ձեզ Որոշակի ժամանակ անց արդեն աղցանն ունի այսպիսի
Kesha Kertesk. Հիմա մատուցեմ և վերջ, ահա այսպիսի համով, հոտով, քիչ կալորիաներով, բնականաբար հարուստ վիտամինային պաշարով աղցան եմ ստացել, այնպես որ խորդ կտամ, պատրաստ եք, դուք էլ ունեցեք ձեր խոհանոցում։ Այսօրվա համար նախատեսեցի այսքանը, լավ եղեք, առողջ եղեք, կհանդիպենք շատ շուտով։